Շնորհակալ եմ հարգարժան գործընկերներ եւ նիստին հետեւող մեծարգող հայրենակիցներ, ինչպես իմ նախագծերի գրեթե բացարձակ մեծամասնությունը, սա էլ հանդիսանում է բառացիորեն հանրային պատվեր։ Ինչու, որովհետեւ անկեղծորեն խոստովանում եմ, ոչ այսօր, ոչ երեք, ոչ այս գումարման ընթացքում, այլ դեռևս նախորդ գումարումներից քաղաքացիների հետ հանդիպումների ժամանակ, տարբեր ընտրությունների նախընտրական շրջաններում և կոմունիկացիոն հարթակներում գրեթե անընդհատ, մեջ մարդիկ բարձրացրել են մեկ խնդիր. 30, 35, 40 տարեկանից սկսած ունենում են պրոբլեմ աշխատանքի ընդունվելիս, աշխատանքային հարաբերությունների ծագման պահին և շատ ժամանակ նաև ընթացքում մարդիկ գանգատվում են, որ տարիքը հանդիսացել է, հանդիսանում է պրոբլեմ և մարդկանց աշխատանքի չեն ընդունում։ Շատ ընդգծված հանրամատչելի ձևակերպումներ եմ տալիս, ճիշտ այնպես, ինչպես մարդիկ ինձ հարցը ներկայացրել են։ Եվ այսպես առաջացավ միտք աշխատանքային օրենսգրքում, այն ես նաև ձևակերպել էի նախընտրական խոստման կերպով ու հիմա փորձում եմ իրականություն դարձնել, աշխատանքային օրենսգրքում փոփոխությամբ հանդես գալ, իմպերատիվ պահանջ ձևակերպել, շարադրել, որպեսի խտրականությունների շարքին դասվի արգելված խտրականությունների շարքին աշխատանքի ընդունելիս և աշխատանքային հարաբերությունների ընթացքում ձևակերպվի նաև տարիքային սահմանափակման արգելքը։ Ունեցանք հնարքումներ հանձնաժողովի նիստին և հարգարժան գործընկերների կողմից եղան մի շարք առաջարկներ, ներառել նաև կառավարության դիտարկմամբ, կառավարության հենց մատուցմամբ, չնայած բացասական, նախնական բացասական եզրակացությանը, դիտարկել հնարավորություն այլ խտրականությունները ևս ձևակերպել և դրանք ըստ էության բացառել։ Զոր օրինակ, քաղաքական նկատառումներով, եթե մարդը ունի ինչ-ինչ քաղաքական հայացքներ, ապա այդ քաղաքական հայացքների պատճառով նրան աշխատանքի չընդունել կամ աշխատանքից ազատել աշխատելիս արգելվում է, եթե մարդն ունի հաշմանդամություն, ապա դա չի կարող սահմանափակում հանդիսանալ և խտրականություն է, եթե մարդուն չեն ընդունում, զոր օրինակ լավ տնտեսագետը իրավունք ունի, ենթադրենք, տեղաշարժման սահմանափակմամբ գնալ բանկ ու բանկում ընդունվել աշխատանքի և աշխատել ու ստանալ բարձր աշխատավարձ, ինչը մարդուն թե սովորելու, թե որակավորվելու, թե վերավորակավորվելու, թե որպես լիարժեք կյանքով ապրելու հնարավորություն ստեղծող խանգամանք է։ Եթե մարդիկ ունեն, ասենք, սոցիալական վիճակից ելնելով ինչ-որ սահմանափակումներ, օրինակ հագուստը գործատուին դուր չի գալի, գործատուն չպիտի ունենա իրավունք, դրանից ելնելով ուրեմն սահմանափակի մարդու աշխատանքի ընդունվելու հնարավորությունը։ Եթե կանայք գտնում են, որ իրենք կարող են օրինակ երակցով աշխատել կամ վարչության պետեր լինել կամ չգիտեմ այլ պաշտոնների հավակնել, որևէ մեկը չպիտի ունենա իրավունք ասելու, որ թե կին է, ուրեմն նա չի կարող կատարել տղամարդու աշխատանք։ Զոր օրինակ, այդպես ավելացվեցին մի շարք այլ ուրեմն սահմանափակումները բացառող ձևակերպումներ, բայց իմ նախաձեռնությունը, նորից կրկնում եմ, ծնվել է քաղաքացիների պահանջից, որոնք ցանկանում են, որպեսի տարիքային խտրականությունը Հայաստանի Հանրապետությունում, հատկապես կրկնում եմ, աշխատանքային հարաբերությունների ծագման պահին, այսինքն աշխատանքի ընդունելիս արգելվի, հնչում են մտահոգություններ, որ չնայած այս ձևակերպման, այս փոփոխությանը, եթե այն ընդունվի, և կոնսենսուսի պարագայում վստահ եմ, որ պիտի ընդունվի, այդուհանդերձ հսկողական մեխանիզմները բավարար չեն, հաջորդիվ մենք անպայման կանդրադառնանք նաև դրանց, որպեսի նախկինում աշխատանքի տեղեկության գործառույթներ իրականացնող անպատասխան ծառայությունը նախարարության կամ այլ մարմիններ հետևողական լինեն, միգուցե ձևավորենք նոր կառույց կամ օժտենք նոր լիազորություններով գործող կառույցներից մեկին, որպեսի խիստ հսկողություն սահմանվի։ Համենայն դեպս, պահանջվում է մինչև 20 տարեկան կամ 25 տարեկան բարետես արտակինով աղջիկ այսինչ աշխատանքի համար հայտարարությունները նյարդայնացնող են մեր հասարակության համար, խնդրում եմ խոսքս ընկալել ճիշտ բովանդակությամբ, և այս նախագիծը նախև առաջ ունի բարոյական կարգավորման նպատակ և երկրորդ հերթին իհարկե արդեն որպես մեխանիզմ գործարկվելու։ Շնորհակալ եմ ուշադրության համար, խնդրում եմ այն հավանացնել դրական եզրակացության և քվեարկել կողմ, եթե կան հարցեր, պատրաստ եմ պատասխանելու։